Ինչպես ճանաչել ստախոսին։ Փորձառու ստախոսները սովորաբար վերահսկում են իրենց վարքագիծը։ Միայն պրոֆեսիոնալ դերասանը կարող է ուշադիր կառավարել դեմքի բոլոր արտահայտությունները, ժեստերը և հնչերանգները։ Ոչ ոք չի ժխտի, որ փորձառու ստախոսը ստում է առանց աչք թարթելու։ Նրանք գիտեն, որ արտահայտությունները պետք է ճնշվեն, և նրանց մեծ մասը հաջողության է հասնում։ Իսկ ահա նրանց, ում համար խաբեությունը հազվագույն իրադարձություն է, տարբերակել հեշտ է։ Գրված ճշմարտություններ։ Սուտը այնքան սովորական երևույթ է, որ մենք չենք էլ մտածում, որ այն ոչնչացնում է անձի ամբողջականությունը։ Սուտը կոտրում է հազարավոր եսերի գիտակցությունը, որոնք դեռ երեկ ասում էին «այո», իսկ այսօր արդեն հրաժարվում են իրենց խոսքերից։ Մի պահ փրկելով, նա երկար ժամանակ բաց չի թողնում իրեն վաճառված գիտակցությունը։ Իսկ ինչ է ճիշտը։ Ճիշտը մեր հզոր անզուգական զենքն է։ Ճիշտը ցեմենտի պես ամրացնում է մեր մտքերն ու գործողությունները։ Միայն ճիշտն է անհատականությանը դարձնում ամբողջական, իսկ ոգին անսասան և ազատ։ Թվում է, թե ամեն ինչ պարզ է. ճշմարտությունը լավ է, սուտը վատ։ Իսկապես քրիստոնյական ճշմարտություններին խելամիտ հետևելը միշտ համարվում է առաքելություն։ Բայց աշխարհում չկա ոչ մի մարդ, որ թեկուզ մեկ անգամ սուտ չի խոսել։ Ազնվությունը միշտ չէ, որ ուրախություն է բերում։ Ուստի ճշմարտության համար պետք է ուժեղմատ լինել, բայց ազնիվը հաղթում է։ Այնուամենայնիվ, սոցիոլոգները կարող են զարմացնել մեզ. Միջին հաշվով մարդ տարեկան 1000 անգամ ստում է, այսինքն օրեկան 3 անգամ, բայց բոլորը մտածում են, որ ես հազվադեպ եմ ստում։ Մոխրագույն և սպիտակ։ Ամենահետաքրքիր հարցը, որին գիտնականները փորձում են պատասխանել, արդյոք սուտը բնական է, թե բնածին առանձնահատկություն է։ Պարզվել է, որ պաթոլոգիական ստախոսների ուղեղը այնուամենայնիվ տարբերվում է սովորական մարդկանց ուղեղից։ Հարավային Կալիֆոռնիայի ամերիկյան համալսարանի հետազոտները հետազոտել են մարդկանց 3 խումբ։ Առաջին խմբի մեջ մտնում էին մարդիկ, ովքեր չեն նկատվել ստի հակվածությամբ և ոչ էլ ագրեսիվ վարքագծով։ Երկրորդ խմբում ընդգրկված էին ստախոսներ, իսկ երրորդ խմբում վարքագծային խնդիրներ ունեցող մարդիկ։ Գիտնականները սկանավորել են այդ մարդկանց ուղեղը մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիայի օգնությամբ։ Պարզվել է, որ նախաճակատային շրջանում խաբեբաների մոտ գլխուղեղի կեղևը 22-26% ավելի շատ սպիտակ նյութ ունի, քան առաջին և երրորդ խմբի մարդկանց մոտ։ Սպիտակ նյութը պատասխանատու է մեր ուղեղի տեղեկատվության փոխանցման համար։ Մոխրագույն նյութը վերլուծության համար է։ Արդյունքում հետազոտողները ենթադրում են, որ հենց սպիտակ նյութի ավելցուկը կարող է լինել ստի նկատմամբ հակվածության պատճառներից մեկը։ Գիտնականների հայտնագործությունը ինչ-որ չափով հաստատում է աուտիզմից տառապող երեխաների ուղեղի ուսումնասիրման ավելի վաղ փորձերը։ Հայտնի է, որ աուտիստները պարզապես չեն կարող ստել։ Պարզվում է, որ նրանց ուղեղում սպիտակ և մոխրագույն նյութերի միջև հավասարակշռությունը տեղափոխվել է մոխրագույն նյութի կողմը։ Պատճառները, որոնք առաջացնում են սուտը։ Ինչու ենք մենք խաբում։ Ընդ որում, համոզվածությամբ և սիստեմատիկ, և ոչ մի կերպ չենք կարողանում ազատվել այդ սովորություններից։ Հոգեբանների տեսանկյունից սուտը բարդ իրավիճակից և խնդիրներից պաշտպանվելու, անհարկի հակամարտություններից խուսափելու միջոց է։ Մարդիկ թույլ են տալիս խաբեություն, որպեսի ցավ պատճառեն ուրիշին, կամ որպեսի դուր գան և շահավետ տպավորություն թողնեն։ Դա ամենատարածված սուտն է։ Պատմում են երևայական հաջողությամբ, պատմում են այն հաջողախոսությունների մասին, որոնք չեն ստացել, չափազանցնում են իրենց վիճակի չափերը, մեքենայի կամ զգեստի գինը, որպեսի ավելի մեծ հարգանք ձեռք բերեն։ Քաղաքական գործիչը ստում է, որպեսի իր կողմը գրավի ընտրողներին։ Գործունեության այս ոլորտում միջոցների զգացողությունը հատկապես արագ են կորցնում։ Ստում են ծուլությունից, որպեսի խուսափեն այս կամ այն իրադարձությունների մասին,
շատ երկար կամ բարդ պատմություններից։ Օրինակ դուք ուզում եք շուտ հեռանալ աշխատանքից տուն եւ անմիջապես որոշում եք, որ կարելի է խաբել։ Այստեղ հայտնվում են հիվանդ տատիկը, բնակարանում ջրհեղեղը, հանկարծ հեռավոր հարազատների ժամանումը, ընտրելով ամենահեշտ ճանապարհը ստում են, երբ սուտը ճշմարտացի է թվում, քան ճշմարտությունը, այլ կերպ ասած, խափում են, որ ավելի շուտ հավատան։ Իհարկե ավելի լավ է չխափել, ավելի հանգիստ կապրեք և ավելի ամուր կքնեք գիշերը։ Ես տանը չեմ, սա շատ տարածված խափելության օրինակ է։ Դուք չեք ուզում շփվել այս երեկո և խնդրում եք ձեր տանեցիներին, որ ձեզ չկանչեն հեռախոսի մոտ։ Իսկ եթե պատահաբար վերցնում եք հեռախոսը, կես րոպե խոսելուց հետո բացականչում եք. Իբր եկավ սանտեխնիկը, էլեկտրիկը, ընկերը և այլն։ Ձեր անմեղ ստի վրա ընկերները կարող են լրջորեն նեղանալ։ Չէ՞ որ ձեր դուրի չի գալիս, երբ ընկերուհին կամ ընկերը կարճեցնում են զրույցը, իսկ դուք բացում եք ձեր հոգին։ Իրավիճակը բարդ է, և մենակ մնալը անհրաժեշտ է, և խաբելը վտանգավոր է։ Ունեցեք երկարատև խոսակցություններ վարելու ցանկություն չունենալու պայեստային բացատրություն և խոստացեք զանգահարել, և դուք տրամադրություն կունենաք։ Դաժանություն և սեր։ Հավանաբար ամենատարածված խաբելություններից մեկը սիրո մեջ է։ Կինը նրան օգտագործում է որպես թեթև զենք, որպեսի տղամարդու գլուխը պտտեսնի և նյարդերի հետ խաղա։ Չարտահայտվելը, խորհրդավոր արտահայտությունները, ակնարկները հավակնողների բանակի մասին և այլն։ Կինը կարծում է, որ այդպես նա ավելի գրավիչ է երևում։ Դա ավելի շուտ ոչ թե խաբելություն է, այլ խորամանկություն։ Խորամանկեք, բայց չափը մի անցեք։ Հիմարություն է խճճվել սեփական խաբելությունների ցանցերում։ Ի դեպ, հոգեբաները կարծում են, որ եթե սիրային հարաբերություններում սկսում է խաբել տղամարդը, ապա ամենայն հավանականությամբ նրա մոտ այդ հարցը ծանրացել է։ Երեխաները սրբություն են։ Երբ մենք բռնում ենք երեխային խաբելուց, մենք շատ ենք զարմանում, ոնց որ երկինքը ընկավ երկրի վրա։ Իսկ ինքներս, ինչպես հաճախ ենք պնդում, որ շատ ենք զբաղված, թեև ըստ էության այդպես չէ, որ նոր խաղալի գնելու համար գումար չկա, որ շատ հոգնած եք և երեխայի հետ չեք կարող խաղալ, կամ խոստանում եք, բայց հեշտությամբ չեք կատարում խոստումները։ Մեծահասակ երեխաներին խաբելն ավելի բարդ է, և ծնողները ավելի հնարամիտ են դառնում իրենց մտահղացումներում։ Հատկապես ամոթ է խաբել նրանց, ումից ցանկանում եք լսել ճշմարտություն։ Ավելի լավ է ժամանակ կորցնեք ազնիվ բացատրությունների վրա, քան խաբել կամ փախչել հարցից։ Մի օր երեխաներին ստելով, սուտը բաց թողնելով նրանց գիտակցության մեջ, ծնողը դրանով սարսափելի մեղք է գործում, քանի որ այն վարակում է ստի վիրուսով։ Սուտ փրկության համար, որքան հաճախ ենք մենք սիրում խոսել սուտ հանուն բարիքի թեմայով, դրանով քողարկելով մեր անկարողությունը, արատները, իմաստության բացակայությունը, երբեմն հանգամանքների բերումով մենք իսկապես դառնում ենք բացասական տեղեկատվության պահապան, որը կարող է կոտրել մյուսի սիրտը երկար ժամանակով փչացնելով տրամադրությունը։ Երբեմն ավելի լավ է չհրապարակել ճշմարտությունը, լռել, քան իջնել խաբելության։ Ենթադրենք դուք հաղորդել եք այն ճշմարտությունը, որը ձեզանից այդքան համառորեն պահանջում էին, բայց դա բավարար չէ։ Ձեզանից պահանջում են մանրամասներ, գնահատականներ և կարեկցանք։ Խուսափեք մարդկանց տհաճ բաներ ասելուց, վատ իրադարձությունների սուրհանդակ չդառնաք։ Եթե խոսքը վերաբերում է ուրիշի ընտանեկան կամ սիրային հարաբերությունների մասին, ապա ընդհանրապես ոչ մի տեղեկություն տալ չարժե։ Սիրողները ի վերջո կհաշտվեն, իսկ դուք կհայտնվեք տհաճ իրավիճակում։ Փոխաբերություններ կամ հանուն սիրուն խոսքի։ Որոշ մարդիկ խաբում են բոլոր թեմաներով։ Ինչի համար։ Սեփական հաճույքի համար, երևակայության ավելցուկից, ճշմարտությունը զարդարելու ցանկությունից։ Դե ինչպես տաղանդավոր մարդը չօգտագործի երևակայությունը, պատմելով, թե ինչպես է նա առաջին անգամ կյանքում թռել պարաշուտով,
կամ նկարահանվել ֆիլմում, կամ ինչպես է ամբողջ օրը անցկացրել անտառում։ Այս սուտը անվնաս է, հմայիչ է, որը չի կարող խաբել որևէ մեկին։ Թե պատմողը, թե ունկնդրողը, երկուսն էլ թափառում են հորինվածքի և իրականության միջև։ Ամեն ինչ տեղի է ունենում, ասես հեքիաթային մշուշում, և չկա ոչ մի իմաստ համոզել ձեր ծանոթին, որ նա անցկացրել է անցյալ նոր տարին ձեր հետ ամառանոցում, այլ ոչ թե Նիցայում։ Եթե նա անընդհատ հորինում է, կարծեշնչում է, անշահախնդիր ու ոգևորված։ Ինչպես հայտնաբերել խաբեբային։ Փորձառու ստախոսները սովորաբար վերահսկում են իրենց ամբողջ մարմնի վարքագիծը։ Ուշադիր պատրաստել դեմքի բոլոր արտահայտությունները, ժեստերը և ինտոնացիան կարող են միայն պրոֆեսիոնալ դերասանները։ Ոչ ոք չի ժխտի, որ փորձառու խաբեբան ստում է առանց աչք թարթելու։ Փորձառու ստախոսները գիտեն, որ մանիպուլյացիաները պետք է ճնշվեն, և նրանց մեծ մասը հաջողության է հասնում։ Իսկ ահա նրանց, ում համար խաբեությունը ազվագույտ իրադարձություն է, բացահայտելը հեշտ է։ Առաջին, ստախոսը նայում է կողք կամ դեպի ներքև, փորձում է չնայել աչքերին։ Երկրորդ, չափազանց երկար է մտածում, նախքան պատասխան տալը։ Երրորդ, հաճախ շատ ժեստիկուլյացիա են անում, հաճախ թարթում են, քիթը քորում են, ձեռքով փակում են բերանը և մտածում են, հանկարծակի չբացահայտեն։ Չորրորդ, մարդկանց մեծ մասը, երբ խաբում են, ենթագիտակցորեն մեղքի զգացում են ունենում և կարմրում են։ Հինգերորդ, ստախոսի մոտ կարող է դողալ ձայնը, իզուր չէ, որ կա մի ասացված, ճշմարտությունը փայլում է, իսկ սուտը կակազում է։ Վեցերորդ, ուղում է հագուստը, քերծում է կոճակները կամ սկսում է ձգել օձիքը, կարծես նա սկսում է շոգել, ապացուցված է, որ սուտը առաջացնում է քոր դեմքի և պարանոցի նուրբ մկանային հյուսվածքներում, և պահանջվում է քորել, որպեսզի հանգստացնի առաջացած լարվածությունը։